Բարև ձեզ արգելի բարեկամներ, խնդրում եմ գրանցվեք, տարածեք, հավանեք, ձեր դրած լայքերով դուք օգնում եք, որպեսզի մեր հաղորդումները տարածվեն եւ լսարանը մեծանա բնականաբար, օգտակար հաղորդումներ ենք անում, ժողովուրդը այսպես ասած փողոցում էլ որ ինձ տեսնում է կամ ինչ-որ մի միջավայրում, նրանք շատ գոհ են մեր հաղորդումներից, շնորհակալություն են հայտնում, որ այդպիսի օգտակար հաղորդումներ ենք անում եւ ժողովրդին ինչ-որ միտեղ նպաստում ենք նրանց առողջության վերականգնմանը։ Այսօր սիրելիներս կխոսենք արևածաղիկի սերմերի մասին։ Ինչու եմ խոսում արևածաղիկի սերմերի մասին, որովհետեւ արևածաղիկ, այսպես ասած, օգտագործելը այդ սերմերը ու չրթելը, ենթադրենք միջուկը ուտելը դա հաճելի զբաղմունք է եւ եթե զբաղվում ես դրանով, ասենք երեկոյան ազատժամերին կամ մի ինչ-որ տեղ ենթադրենք ֆուտբոլային խաղերի ժամանակ եւ այլը, դա պարզապես այսպես ասած հաճելի զբաղմունք է։ Արևածաղիկի սերմերը պարունակում են մեծ քանակությամբ չարգեցած ճարպաթթուներ։ Այդ ճարպաթթուները մասնակցում են խոլեստերինի փոխանակության կարգավորմանը։ Իսկ երբ կարգավորում են խոլեստերինի փոխանակությունը, բնականաբար խոլեստերինը, այսպես ասած, վնասակար խոլեստերինը օրգանիզմից դուրս է գալիս եւ այն չի նստում անոթների պատերին, այսինքն չի առաջացնում աթերոսկլերոզ։ Բացի այդ չարգեցած ճարպաթթուները հանդիսանում են նաև հզոր հակաօքսիդանտներ, հակաօքսիդիչներ, որոնք պայքարում են ազատ ռադիկալների, քաղցկեղածին վիրուսների, մանրէների, ախտածին մանրէների նրանց չեզոքացնում են եւ կանխում են նրանց վնասակար ազդեցությունը։ Բացի դրանից սերմերը արևածաղիկի պարունակում են մինչև 25% սպիտակուց։ Դա զուտ սպիտակուց է, այսպես ասած մաքուր սպիտակուցը, որը պարունակում է գրեթե բոլոր անփոխարինելի թթուները եւ դրա հետ միասին նաեւ պարունակում է մեթիոնին։ Մեթիոնինը դա ճեղքում է ճարպը, այսպես ասած դարձնում է այն, վերածում է ճարպաթթուների, մեր ընդունած ճարպը, որը ներծծում է եւ ասեցինք ինչպիսի կարևոր դեր ունի նա մեր օրգանիզմի մասին։ Իսկ այդ անփոխարինելի ամինոթթուները դրանք մասնակցում են օրգանիզմի տարբեր գործընթացների կարգավորմանը, վիտամինների սինթեզին, նյութափոխանակությանը, տարբեր սննդանյութերի քայքայմանը եւ այլը։ Արևածաղիկի սերմերը պարունակում են նաեւ մագնեզիում։ Մագնեզիումը անհրաժեշտ է սիրտ անոթային համակարգի գործունեության համար, նրա նորմալ աշխատանքի եւ կարգավորում է նաեւ սրտի սնուցումը։ Արևածաղիկի սերմերը պարունակում են նաեւ ցինկ, մեծ քանակությամբ ցինկ, իսկ ցինկը շատ օգտակար է մեր առողջությանը եւ հատկապես տղամարդկանց, նա մասնակցում է տղամարդկանց սեռական ունակության բարձրացմանը, ցինկը եւ մասնակցում է բազմաթիվ գործընթացների կարգավորմանը, ինչ որ միտեղ հանդիսանում է նաեւ կատալիզատոր մեծ քանակությամբ քիմիական ռեակցիաների գործունեությանը նրանց ընթացքին։ Պարունակում է նաեւ մեծ քանակությամբ վիտամիններ, վիտամին A, C, B խումբ եւ վիտամիններ, որոնք կարևոր նշանակություն ունեն, հատկապես A վիտամինը կարևոր է մաշկի եւ լորձաթաղանթների ամրապնդման համար, ինչպես նաեւ ջրաղային փոխանակության, նյութափոխանակությունը կարգավորելու համար։ Հարգելի բարեկամներ, արևածաղիկի սերմերը պետք չի, որ դուք այնքան բովեք, որ նա այրվի, այդ միջուկը այրվի, սևանա։ Դա նախ պետք է արևածաղիկի սերմերը չորացնել եւ այդպես ասած չափավոր բովում եք
թեթև բովում եք, որպեսզի այն չփչանա, նրա միջուկը չայրվի եւ օգտագործում եք ըստ ցանկության։ Ինչ քանակությամբ որ ուզեք կարող եք օգտագործել, բացի օգուտից նա վնասակար հատկություններ չունի։ Ունի նաև, ասեմ, ճիճվամող հատկություն, նա օրգանիզմում այդ ճիճուներին, որդերին օրգանիզմից հրավիրում է դուրս։ Այսքանը արվածախքի սերմերի մասին ուզում եմ ձեզ մի երկու խորհուրդներ տամ, որ դուք կատարեք, օրինակ լինում են պահեր եւ քթի այդ արտադրությունը եւ կոկորդի արտադրությունը դժվար է փոխվում, դժվար է դուրս գալիս եւ տհաճություն է պատճառում, խանգարում է շնչառությանը, ինչպես նաեւ կլման ակտին։ Դրա համար ինչ կարելի է անել, վերցնում եք օճառախոտ, օճառախոտը ռուսերեն միլյանկա, մի թեյի գթալ, օճառախոտի արմատները 8 ժամ թրմում եք 200 միլիտր սառը ջրի մեջ, այնուհետև այդ ջուրը 5 րոպե դանդաղ եռացնում եք եւ դրանով կատարում եք քթի լվացումներ եւ կոկորդի ողողումներ, ու մի քիչ շատ քանակությամբ կպատրաստեք, որպեսզի կոկորդը բազմաթիվ անգամ կարողանաք ողողել։ Քթի էկզեմայի եւ քթի մեջ պզուկների, ճիբանների ժամանակ խորհուրդ կտամ, որպեսզի վերցնեք 1 թեյի գտալ երիցուկի մանրացրած ծաղիկներ, թրմում եք 200 միլիլիտր եղման ջրի մեջ 20 րոպե, հովանալուց հետո տաք վիճակում կարող եք դնել քթի խցուց, տամպոններ դնում եք 5-10 րոպե տևողությամբ, օրվա մեջ մի քանի անգամ եւ քթի լորձաթաղանթի էկզեման եւ պզուկները եւ ճիբանները կվերանան։ Այսօրվա խորհուրդները այդպեսին շարունակենք խորհուրդներ տալ նաև մյուս հաղորդումների ժամանակ։ Խնդրում եմ ձեզ այսօր առավոտյան ես ստացա զանգեր, ինչպես նաև խանութում, շուկայում եւ այլը մարդիկ տեսան, որ խոսում էին ռեկլամ արվող այդ քսուկի մասին, որը իբր հոդերի լավացման համար է, ցավազրկման համար է, բայց հարգելի բարեկամներ, նորից եմ կրկնում, նախորդ հաղորդումների ժամանակ եմ ասել, բացարձակապես մենք կապ չունենք այդ քսուկի հետ, ոչ ես, ոչ Սահակյան Արտավազդը։ Սահակյան Արտավազդը իմ ընկերն է, մենք միասին ենք սովորել, նա միկրովիրաբույժ է եւ պարզապես վերցնում են ճանաչված բժիշկներին եւ նրանց պատկերով, այսինքն հաղորդումները իրենք են խոսում, ձայնը նախ մերը չի, եւ անում են այդպիսի կեղծիքներ, ֆեյքեր եւ ռեկլամում են իրենց քսուկները։ Մի գնացեք դրան, որովհետեւ ձեր ուղարկած փողը, ոչ փողը հետ գգա, ոչ էլ քսուկը։ Դա խաբեություն է։ Այսքան, հիմա ես ուզում եմ ձեզ ցույց տամ իմ քսուկները, իմ հաղորդումների ժամանակ դուք կարող եք տեսնել իմ քսուկները, բազմաթիվ անգամ ցույց եմ տվել, հատկապես հոդերի համար Կարինե քսուկը, որը հրաշալի քսուկ է, հոդացավերի, մկանացավերի, նյարդացավերի ժամանակ, միևնույն ժամանակ նաև կոսմետիկ քսուկ է, ունի այսպիսի տեսք եւ շատ հեշտությամբ ներծծվում է, միջավայրը դա ընկույզի յուղ է, դրա վրա է պատրաստված, որպեսզի ավելի հեշտ ներծծվի եւ օգուտը շատ ակնառու է։ Մի քանի անգամ սելուց դուք կտեսնեք, որ ցավերը մեղմանում է, այդ ուռուցքները ներծծվում են, վերանում է եւ այլը։ Եվ հրաշալի քսուկ է, ասեցինք կոսմետիկ նաև մաշկի համար, հատկապես դեմքը հարթարելու ժամանակ դու կարող եք օգտագործել եւ կտեսնեք նա ինչ էֆեկտ ունի
վերացնում է կանչորձները, մաշկին տալիս է փայլ, ընթանում է նախքին տեսք ընդունում է։ Մյուս մեր քսուկը, դա ծանոթ եք դուք, Մարիա քսուկն է, որը նույնպես մեր բոլոր քսուկները բնական են, հարգելի բարեկամներ, մենք չունենք այդպիսի քիմիական նյութեր, որ խառնենք այս քսուկներին, եւ բացի այդ էլ քիմիական քսուկները վաճառում են, դուք կարողանում եք օգտվել, մեր նպատակը դա բնական անվնաս քսուկները, որոնք բացարձակապես վնաս չեն տալիս։ Մյուսը Անահիտ քսուկը, դուք վաղուց ծանոթ եք այս Անահիտ քսուկին, ինքը ունի կարմիր գույն, սա հենց բույսերի գույնն է, որը տալիս է այս գույնը։ Քսուկները ոչ միայն մաշկը, այսինքն մաշկի համար օգտագործելու, սրանք նաև հրաշալի վերքեր են բուժում, հատկապես Անահիտ քսուկը բուժում է երկարատև չբուժվող վերքերը, խոցերը, շատ դյուրին, շատ արագ ձևով, մաշկին տալիս է փայլ, էլաստիկություն, վերացնում է մաշկի վրայի այդ ծերացած եւ մահացած բջիջները, վերացնում է մանր կանչորձները, մաշկը ձգվում է եւ մարդը երիտասարդանում է։ Իսկ այս Մարիա քսուկը բոլոր այդ հատկություններով հանդերձ նաև սպիտակեցնում է մաշկը, որպեսզի ձեզ շատ չձանձրացնեմ, գրքերս այսօր ձեր խաթր ցույց եմ տալիս, մյուս անգամ առողջություն, միշտ նոր հանդիպում։